Արմինե, եթե էլ մարդ չկա, էլ մնացածն է թող գան։ Բեր նստի։ Հազար կներես, որ որպես ծանոթ մի քիչ շուտ չսպասարկեցի, պրոստը ցանկություն չկար։ Ուզում ես գնաս հանգստանալու, հասկացանք, Երևան, թու դժոխք։ Լսի, չէ, մերդ վերջի տոմսերը տարել ա։ Եկա, խնդրեց, զեղչեցի, զեղչեցի, տարավ։ Նայ, եվրոպական վիզաների հարցով ֆուլ քեզ կարանք օգնենք, տենց տոմսերը, բան, սիրուն փաթեթները կառնենք։ Հիմի քո ուզածը, ուր էիր ուզում, Դիշովկա լենդ, լսի, Դիշովկա լենդը, բան, առանց վիզա է, հանգիստ կարաս գնաս։ Всё, տոմսերը ամրագրեցի, հյուրանոցը ամրագրել եմ, մի հատ սպասի, ինչ-որ սուր բան տամ, կոխի բուգդ, էլի, եթե հարմար ա, սպասի։ Այ, դզեց, արա դե լավն են, էլի, մեր Vibe Travel Agency աշխատողները, լսի, քրոջդ համար վերջը, էլի, կարանցել են, արանքը ճղել են, դեպի դժոխք սիրուն փաթեթ են վերցրել։ Էսի կտամ, դու իրան տուր, թող թռնի, ինքն էլ գնա հանգստանա, մեղք կլինի երեխեն։ Սպասի, էլի, էլի մի գնա, եկե, եկել ես, մի հատ խնդրեմ, էս զիբիլն էլ տար թափի, էլի, քո անձնական իրերն ա, մոտս էր մնացել։ Всё, пока, քեզ լավ հանգիստ։